Եթե հավատում ես Աստծուն, արի այս աղոթքը անենք միասին։ Ու այս աղոթքը նոր սկիզբ կլինի քո հոգևոր կյանքի համար։ Այս աղոթքը չէ, որ քեզ փրկելու, Աստված է քեզ փրկելու, բայց այս աղոթքը խոսքեր են, որ ուղղում ես դու Աստծուն, ասելով. «Փրկիր ինձ, Աստված»։ Ու սա քո խոստումն է, քո խոսքն է ուղղված Աստծուն, որ դու ուզում ես հավատալ նրան եւ ապրել նրա կյանքով։ Եթե պատրաստ ես ամենայն լրջությամբ Աստծուն ընդունել քո կյանքում եւ նաեւ խոստանալ, որ ապրելու ես իր խոսքի համեմատ, փորձելու ես ապրել, սկսելու ես կարդալ Սուրբ Գիրք եւ աղոթել եւ ապրել հոգեւոր կյանքով, նա քեզ կօգնի, ոչինչ մի դիր քո առջեւ։ Սա անել կամ չանելու մասին չի հավատքը, թող ամեն բան։ Հիմա Հիսուսին ընդունիր քո կյանքի մեջ, ամենակարևորը, մնացածը, երբ որ Տերը քո կյանքի մեջ լինի, միասին ամեն հարցերը կլուծեք։ Նրանք, ովքեր որ ուզում են Տիրոջը ընդունել իրենց կյանքում, խնդրում եմ, կրկնեք այս աղոթքը ինձ հետ։ Տեր Հիսուս, փառք քեզ։ Դու ես ճշմարիտ Աստվածը։ Դու ես Քրիստոսը, որ եկար աշխարհ եւ քո կյանքը դրեցիր զոհասեղանի վրա մեղավոր մարդու համար, որ մեղավոր մարդուն փրկես իր մեղքերից եւ անօրենություններից եւ կյանք տաս նրան։ Տեր Հիսուս, այդ մեղավոր մարդը ես եմ, ում համար քո կյանքը դրեցիր, ում համար մահացար եւ հարություն առար։ Ես եմ այդ մեղավոր մարդը։ Խնդրում եմ քեզ, ընդունիր ինձ։ Ես զղջում եմ իմ արած բոլոր մեղքերի համար եւ խոստովանում եմ դրանք հատիկ առ հատիկ քո առջեւ, որ ես սխալ եմ արել եւ մեղք եմ գործել եւ խնդրում եմ, ներիր ինձ, Աստված։ Ներիր ինձ, Աստված, իմ ապրած կյանքի համար, իմ գործած սխալների եւ մեղքերի համար խնդրում եմ քեզ, ներիր ինձ։ Ազատիր ինձ ամեն կապանքներից, ամեն աշխարհային եւ դիվական կապանքներից ազատիր ինձ, խնդրում եմ քեզ։ Ես ուզում եմ ազատ լինել քո մեջ, ազատ լինել։ Խնդրում եմ քեզ, ընդունիր ինձ որպես քո որդի։ Ես հրավիրում եմ քեզ, որ դու լինես իմ Տերս, իմ Աստվածը, իմ Փրկիչը, իմ կյանքի առաջնորդը։ Ընդունիր ինձ, Աստված, եւ խնդրում եմ քեզ, գրիր իմ անունը քո կյանքի գրքի մեջ, ես ուզում եմ հավիտենական կյանք ունենալ, Տեր։ Օգնիր, Սուրբ Հոգի Աստված, որ ես ապրեմ ճշմարիտ կյանքով, Աստծո խոսքի համեմատ։ Շնորհակալ եմ, Տեր Աստված, որ լսեցիր, ընդունեցիր, պատասխանեցիր։ Ես հավատում եմ, Տեր, որ դու ընդունեցիր ինձ եւ ներեցիր իմ մեղքերը։ Խոստանում եմ ապրել քո խոսքի համեմատ եւ ապրել հոգեւոր կյանքով։ Եւ խնդրում եմ, օգնիր ինձ այս հարցի մեջ։ Փառավորվես Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ալելույա։ Ամեն։